Գովված շագանակներ սիրում են շատերը, և բացի համեղ լինելուց, պարզվում է, դրանք նաև օգտակար են։ Բոլոր չորացրած հաճարազգիներից շագանակը միակն է, որ պարունակում է մեծ քանակությամբ վիտամին C։ Այս վիտամինն անհրաժեշտ է առողջ մաշկի, ամուր ատամների և ոսկորների համար։ Այն նաև ամրապնդում է ձեր իմունային համակարգը, ինչը կարևոր է հատկապես ցուրտ ամիսներին։ Վիտամին C-ն ունի հակաօկսիդանտային հատկություններ, այն օգնում է դադարեցնել ծերացման գործընթացը, վերացնելով օրգանիզմում ազատ ռադիկալները։ Շագանակը շատ հարուստ է բարդ ածխաջրերով, ինչը նշանակում է, որ դրանք դանդաղ են մարսվում։ Բարդ ածխաջրերը նման չեն պարզ ածխաջրերին, որոնք բարձրացնում են արյան մեջ շաքարի մակարդակը, բայց երկար ժամանակ ձեզ կուշտ են պահում։ Չափավոր օգտագործման դեպքում շագանակը կարող է նպաստել ձեր քաշի իջեցմանը։ Այն նաև պարունակում է բազմաթիվ չհագեցած ճարպաթթուներ, որոնք օգնում են իջեցնել վատ խոլեստերինի մակարդակը, ինչպես նաև օսլա, շաքարներ, ճարպեր, օրգանական թթուներ, օրինակ՝ խնձորաթթու և կիտրոնաթթու։ Այս սննդարար նյութերը շատ կարևոր են առողջության և երկարակեցության համար։ Հատկապես հղիները պետք է ամեն օր օգտագործեն շագանակ, քանի որ ֆոլաթթուն, որը պարունակվում է շագանակում, օգտակար է աճող պտղի համար։ Այն նաև օգնում է դեպրեսիվ իրավիճակներում և կանխում է ուղեղի ծերացումը։ Բացի օրգանիզմի վրա դրական ազդեցությունից, պարզվում է, որ շագանակները նաև կենցաղում կարող են օգուտ տալ։ Եթե մի քանի հատ շագանակ դրված լինեն պահարաններում, դրանք թույլ չեն տա, որպեսզի այնտեղ ցեցեր հայտնվեն։